միջոցներ կիրառելու վերաբերյալ։ Այսինքն, ամփոփելով այս առաջի դրվագը, ես փուլ առ փուլ խախտումների ձեզ ներկայացնեմ, այնուհետև քննարկենք, հարցերին սիրով պատասխանեմ։ Գալիս է պնդելու, որ բնականոն ընտրական գործընթացը սկսած այն հանգամանքից, որ մեր առաջնորդը Սամվել Կարապետյանը այդպես էլ հնարավորություն չունեցավ հավասարության սկզբունքի համատեքստում մասնակցելու նախընտրական քարոզչությանը մեզ հետ, մեր նկատմամբ խախտված է եղել։ Ու եթե, օրինակ, հակակոռուպցիոն կոմիտեի գործունեությունը ուղղակի դուք հետևեք, համեմատեք, ընդամենը, օրինակ, տեղեկատվական բլոկը, հա, հայտարարությունները, այս նախընտրական շրջանի համաչափ որևէ շրջանում նման ակտիվություն չեն դրսևորել։ Դա արհեստական ակտիվություն է ու, օրինակ, ես կուզեի հետագայում մի վերլուծություն իրականացնենք, այս շրջանում ինչքան հանցագործություններ են ընդհանուր Հայաստանի Հանրապետության տարածքով իրականացվել, որովհետև եթե մենք բերենք լուծում ընդհանուր առմամբ, հա, համապետական ըստ մարզերի հանցագործությունների տեսակը, աճը գրեթե ամենուրեք եռակի է, սկսած ծանր հանցագործություններից, այն իրականությունում, երբ իրավապահ մարմինների ռեսուրսը պետբյուջեով էականորեն ավելացվել է, անգամ որոշակի պայմաններում ֆինանսավորումը եռակի անգամ է ավելացվել։ Այսինքն ունենք իրավապահ մարմինների քանակի և ֆինանսավորման պետական մակարդակով աճ, դրան զուգահեռ ունենք նույնապես հանցագործությունների տեսակների ավելացում ու աճ։ Սա բնական ու նորմալ չէ և սա իմ խորին համոզմամբ պայմանավորված է նրանով, որ իրավապահ մարմինների առաջնային առաքելությունը այս իշխանությունը դարձրել է քաղաքական օրակարգեր սպասարկելը, ինչի հետևանքով էլ այլ տեսակի ու բնույթի հանցագործությունների կանխարգելումը էականորեն տուժում են։ Երկրորդ թիվ՝ վարչական ռեսուրս։ Հարգելիներս, քիչ անց, որպեսզի ժամանակ խնայենք, խոսքից երկրորդելով ես կտեղադրեմ մի շարք ապացույցներ, ասեմ, որ այս օրերի ընթացքում մենք հատուկ թեժ գիծ ենք ստեղծել, հազարավոր ահազանգեր ենք ստացել ու ամեն օր մենք արտակարգ ռեժիմով աշխատում ենք, չենք քնում, որպեսզի փորձենք այս կարճ ժամանակահատվածում մշակել այդ ամբողջ տեղեկատվությունը։ Իսկ տեղեկատվությունը ահռելի է։ Բացի այդ, հնարավորությունը օգտագործեմ, կրկին կոչ անեմ մեր հայրենակիցներին, եթե ունեք որևէ փաստ, ապացույց խախտումների վերաբերյալ, որովհետև որոշակի մեխանիզմներ են մեր համոզմամբ աշխատեցվել, որը փորձում ենք վերհանել, մենք շատ շնորհակալ կլինենք, եթե ներկայացնեք ու կերաշխավորում ենք կոնֆիդենցիալությունը, որովհետև մարդիկ այս համատեքստում էլ են վախեցած։ Ինչ են անում վարչական ռեսուրսի համատեքստում։ Սկսած նրանից, որ ահազանգերը բազմաթիվ են, պետական ծառայության տարբեր տեսակների նկատմամբ, որ մարդկանց ստիպել էին գնալ իշխանության օգտին քվեարկելու և քվեաթերթիկը, օրինակ, լուսանկարելու, կոնկրետ մեր քաղաքական քվեաթերթիկը դուրս բերելու ի ապացույց, որ տվյալ անձինք մեզ չեն քվեարկել։ Ու մարդիկ իրապես վախենում էին ու հարկադրված էին այդ տեսանկարելը, լուսանկարահանելու պրոցեսը իրականացնել։ Տեսանյութեր կան, որ ունենք ու ահազանգեր, որ մի շարք ընտրատեղամասերում մարդիկ արդեն նախապես ծոցագրպանում քվեաթերթիկով 16 մուտք են գործել տեղամաս, այսինքն ոչ թե իրենց հետ դուրս են բերել, այդ արձանագրումներն ունենք, այլ նախապես են մտել այդ քվեաթերթիկներով։ Բայց գլոբալ միջամտություններից սկսենք, օրինակ, ներքին գործերի նախարարության աշխատանքը ոչ միայն ընտրության, այլ նախընտրական ծիրում, ես բավականին խնդրահարույց եմ որակում, որովհետև ընտրության օրը էլ կրկին բազմահազար քաղաքացիներ, բազմահազար չասեմ, գոնե առնվազն տասնյակ արձանագրումներ մենք ունենք, որ մարդիկ գնացել են, փորձել են տեղեկանքներ ստանալ, հատուկ ձևեր կան ընտրությանը մասնակցելու համար և ուղղակիորեն, հա, այդ անձնագրային բաժանմունքները հրաժարվել են շատ կոպիտ խոսույթով, անգամ ես ինքս հնարավորություն եմ ունեցել միջամտելու, ուղղակիորեն հրաժարվել են մարդկանց ձևերը տրամադրել ըստ օրենքի պահանջի։ Բայց ի՞նչ ա տեղի ունեցել։ Նախնական ցուցակների էական խառնաշփոթ ա տեղի ունեցել։ Կային, դուք գիտեք, ապրիլի 28-ին հրապարակվել էին ցուցակները ընտրողների ու փակցվել էին տեղամասային կենտրոններում։ Նոր համակարգ աշխատացվեց այս ընտրական գործընթացի նախօրեին։ Դա մինչև մայիսի 26-ը հաշվառման դիմումների ներկայացման նոր գործընթացն էր։ Այս հաշվառման դիմումներից հետո Տեղամասային կենտրոնները ինչ որ առանց ցուցակները, վերստին ցուցակները հրապարակում են, բայց քաղաքացիները գալիս են ընտրության եւ նախօրեին ստուգած լինելով, որ իրենք առկա են ցուցակում, իրենք ստորագրելու են այս տեղամասային կենտրոններում, հայտնաբերում են, որ իրանք այլևս ընդգրկված չեն ընտրողների ցուցակներում։ Ու էլի տասնյակ ահազանգեր այս դեպքերով։ Մարդիկ գնում են անձնագրային, անձնագրայինները հրաժարվում են մարդկանց հետ համագործակցել, այսինքն արհեստական եղանակով խոչընդոտվում է մարդկանց ընտրական իրավունքը եւ ընտրելու հնարավորությունը։ Ավելին, մի շարք դեպքերում առանց հիմնավոր պատճառի, չենք հասկանում, այդ եւս հետքերով գնալու ենք, բացահայտելու ենք, ընտրատեղամասերի վայրը, ընդհանրապես հասցեները փոփոխվել են։ Այսինքն մարդը սովորույթի ուժով, դուք գիտեք, հա, բնակիչները որպես կանոն գիտեն։ Ես գիտեմ, որ ես գնում եմ քվեարկելու այս տեղամասում, օրինակ իմ հետ եւս այդ միջադեպը տեղի է ունեցել։ Ես մշտապես քվեարկել եմ Մեսրոպ Մաշտոցի անվան համալսարանում, դա իմ ընտրատեղամասն է եղել։ Այն տեղափոխվել էր նախորդ ընտրություններից արդեն կոնկրետ ժողի տարածք, հա, համալսարան։ Հիմա բազմաթիվ ահազանգեր քաղաքացիների, բնակիչների մշտական տեղամասերը տեղափոխվել է եւ նախորդիվ եթե ծանուցումներ էին տեղի ունենում առնվազն այն դեպքերի համար, հա, ոչ թե համապետականից վերացարկվենք, որ հունիսի 7-ին ընտրություն է եւ դուք այս տեղամասային կենտրոնում եք քվեարկելու, տեղափոխվող տեղամասային կենտրոնների պայմաններում բնակիչներին չեն ծանուցել այդ մասին ու շատ բնակիչներ արդեն ստիպված արհեստականորեն խոչընդոտվել է։ Մի դրվագ պատմեմ, գինու փառատոնը, երևի թե շատերը տեղյակ եք, որ ես տեսանյութ պատրաստեցի։ Օրինակ, բոլորին քաջ հայտնի է ու այս իշխանությունը դեռևս 1 տարի առաջվանից խոսում էր սպասվող ընտրությունների մասին ու բոլորի համար ակնկալելի էր ըստ օրենսդրության, որ հունիսի 7-ին է ընտրությունները կայանալու։ Հունիսի 5, 6, 7-ին նշանակվում է գինու փառատոն, մինչդեռ ընտրության օրը պետք է ամեն կերպ պետությունը ապահովի կոմունիկացիաների հասանելիությունները եւ ընտրողների համար ընտրատեղամասերի մատչելիությունը։ Մենք դիմում էինք ներկայացել, ասեմ ավելին, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը բավարարել էր այդ դիմումը, դիմելով քաղաքապետարանին ապահովելու այդ կոմունիկացիաները, բայց այնուամենայնիվ նաև այս փողոցները փակվեցին եւ ըստ էության որոշակիորեն կանխարգելվեցին մի շարք ընտրողների համար այդ միջավայրում փողոցները Թումանյան, Սարյան խաչմերուկները, որոնք փակվել են, առկա է շուրջ, եթե հեռավար շրջակայքը վերցնենք, 10 տեղամասային կենտրոն։ Առաջանում են խցանումներ, հասանելիության դժվարամատչելիություն է առաջանում, եւ սա եւս խոչընդոտ էր մի շարք ընտրողների համար հասնելու իրենց ընտրատեղամասեր։ Օրինակ, ես գինու փառատոնի կազմակերպիչների հետ հանդիպում եմ ունեցել, որևէ կերպով նպատակ չենք ունեցել խոչընդոտելու, որովհետեւ մենք, ես անձամբ շատ սիրում եմ այս միջոցառումը, մշտապես նրա մասնակից եմ եղել, շատ ընկերներ, գործընկերներ ունեմ, ովքեր հենց մասնավոր բիզնեսներ են, եւ կարծում եմ այն հիանալի տուրիստական գրավչական է, բայց կրկին դա պետության թերացումն է ընտրության օրը եւ ինչու ոչ նաեւ դիտավորությունը կենտրոնում, որտեղ նախորդ ընտրություններին իրենք մշտապես պարտվել են, արհեստական խոչընդոտ ստեղծելու, որպեսզի քաղաքացիները դժվարահասանելիություն ունենան տեղամասային կենտրոններ։ Վարչական ռեսուրսի հետ կապված համապետական արձանագրումներ քիչ անց ցույց է կտամ։ Համապետական առումով քաղաքացիական պայմանագրի վստահված անձինք էին վարչական ղեկավարները, համայնքապետարանի աշխատակիցները, պատկերացնում եք գյուղերում իրավիճակը ու հիմա մի քանի տեսանյութում դա հստակ այդ պատկերը կերևա, քաղաքացին գալիս է ընտրություն իրականացնելու եւ գյուղապետը քաշքշում է, բղավում է, ուղղորդում է, այն դեպքում այս քաղաքացին այդքան կամք եւ ոգի ուներ մտնելու այդ տեղամաս, որտեղ համայնքապետարանի աշխատակիցն է։ Դուք պատկերացնում եք, չէ՞, այդ ինչպիսի ընտրության միջամտության հետ գործ ունենք այն պարագամ, երբ օրինակ գալիս են այդ համայնքապետարանի այլ աշխատակիցներ, ովքեր օրինակ ընդդիմադիր հայացքներ ունեն։ Շատերը ուղղակի խուսանավելու համար խնդիրներից չեն էլ գնացել ընտրության։ Սա եւս շատ լուրջ արհեստական միջամտություն էր եւ շատ դեպքեր կա մարդու ձեռքից են քաշում, դեպքեր կա ուղղորդում են, դեպքեր կա երրորդ քվեաթերթիկը հանել էին, անընդհատ մենք ողջ օրը կոմունիկացիաների մեջ ենք եղել, մեր քվեաթերթիկները տեղում պահելու, քվեաթերթիկների վիճակը պատշաճ կերպով պահելու, որովհետեւ առավոտյան ու նախորդ օրը մի շարք տեղամասային կենտրոններում երրորդ համարի քվեաթերթիկները ունեցել են պատռված վիճակ, ընդհանրապես տեղամաս ա եղել երրորդ համարի քվեաթերթիկ չեն տեղադրել սեղանին, չեն ստացել գնացել ու արձանագրություններ են կազմել առանց այդ անդրադարձ կատարելու։ Այսինքն կարելի է որակել դրանք տեխնիկական բնույթի խախտումներ, բայց այս խախտումները եւս էական ազդեցություն ունեն ու տեղամասեր ա եղել, որոշ ուժերի քվեաթերթիկներ ընդհանրապես սեղանին դրված չեն եղել։ Մենք այդ կոնկրետ տեղամաս կա, որի արդյունքները անվավեր ճանաչելու դիմում ենք ներկայացրել, որովհետեւ ըստ էության, երբ որ թեկուզ մեկ քաղաքական ուժի քվեաթերթիկը տեղադրված չի լինում քվեաթերթիկների սեղանում, ողջ օրը այդ քաղաքական ուժի մասնակցելիությունը նմանակերպ խոչընդոտվում է, դա էական բովանդակային խախտում է, այսինքն մարդկանց կամարտահայտությունը արհեստականորեն կրկին խոչընդոտվել է։ Վարչական ռեսուրսների մեկ այլ դրվագ՝ իշխող ուժի քաղաքացիական պայմանագրի թեկնածուները գնում մտնում էին հանձնաժողովներ, տեղամասային կենտրոններ, սկսում էին հանձնաժողովականների հետ ջերմ զրույցների բռնկվել, այն դեպքում, երբ թեկնածուն, օրինակ ես ինքս թեկնածու եմ, իրավունք չունի ֆիզիկապես ներկա գտնվելու տեղամասային կենտրոնում, որովհետև կրկին, հա, իր միջավայրում, հատկապես գյուղական մարզային համայնքներում, իր հեղինակությամբ ճնշում է ընտրողներին եւ բնականաբար գնում է կրկին ընտրողներին ուղղորդելու նպատակով, իսկ ուղղորդումները քաղաքացիական պայմանագրի կողմից անսահմանափակ են, հա, վստահված անձինք համագործակցում են հանձնաժողովականների հետ, օրինակ, հանձնաժողովի անդամներ բազմաթիվ դեպքերում ոչ միայն վստահված անձինք են, համայնքապետարանի աշխատակիցներ, վարչական շրջանների ղեկավարներ, այլև հանձնաժողովի անդամները։ Իսկ հանձնաժողովի անդամները ինչ էին անում։ Մենք ունեցել ենք անգամ Սյունիքում մի դրվագ, կարծում եմ ձեզ հանրամատչելի տեսանյութ էր, երբ ընտրատարածքային հանձնաժողովի նախագահան, դա միջանկյալ օղակն է, գնում է տեղամասային հանձնաժողով, որի նախագահան իր ամուսինն է հանդիսանում, բացում է աղբարկղը քվեաթերթիկների, դասավորում է մի քիչ պատշաճ տեսք ունեցող քվեաթերթիկները ու տոպրակով դուրս է բերվում։ Սա ծայրից ծայր էական խախտումների շարան է։ Հանձնաժողովի նախագահը, կներեք, ասել էր, որ դա խախտում չի եւ կարող են գնալ նման բան անել։ Դուք դրան չեք